Հեյ, պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղեկ, լավ ուժ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչ օրից, հերթով գալիս անց ենք կենում էս անցավոր աշխարհից։ Անց ենք կենում սեր ու խնդում, գեղեցկություն, գանձ ու գահ։ Մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմահ։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, երնեկ նրան, ով իր գործով կապրի անվերջ, անդադար։ Չարն էլ է միշտ ապրում անմեռ, անեծք նրա չար գործին, որդիդ լինի, թե հերն ու մեր, թե մուրազով սիրած կին։ Ես լավության խոսք եմ ասում, որ ժպտում է մեր սրտին։ Ով չի սիրում, թեկուզ դուշման, լավ արարքը, լավ մարդին։ Հեյ, լավ կենաք, ականջ արեք, մի բան պատմեմ հիմի ձեզ, խոսքս տեսեք ուր է գնում, քաջ որսկանի գյոլլե պես։ Նադիր շահը զորք հավաքեց, զորք հավաքեց անհամար, եկավ Թմկա բերդը պատեց, ինչպես գիշերն էր էն խավար։ Հեյ, քաջ Թաթուլ, կանչեց շահը, անմահ էիր քեզ կարծում, եկ, բերել եմ ես քո մահը, ի՞նչ ես թառել ամրոցում։ Մի պարծենա, գոռոզ Նադիր, պատասխանեց էն հսկան, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կա անսասան։ Ասավ, կանչեց իր քաջերին, թուրը կապեց հավլունի, թռավ հեծավ նժույգ իր ձին, դաշտը իջավ արյունի։ Ու 40 օր, 40 գիշեր կռիվ տվին անդադար, ընկան քաջեր, անթիվ քաջեր, բրդի գլխին հավասար։ Իրան թուրան ողջ եկել են, Թաթուլ անհաղթ, աննկուն, զորքն ու բաբան խորտակել են, նրա բերդը միշտ կանգուն։ Ու միշտ ուրախ հաղթանակով իր ամրոցն է դառնում նա, սպասում է էնտեղ կինը, ջահել կինը սևաչյա։ Էն տեսակ կին ես իմ հոգին, թե աշուղն էլ ունենար, առանց զենքի, առանց զորքի, շահերի դեմ կգնար։ Սիրո հնոց, կրակ ու բոց, էնպես աչեր, թե ժպտան, մարդու համար օրվա պես վառ, գիշերները լույս կտան։ Վարդի թերթեր, էնպես շորթեր, թե հաղթություն քեզ մաղթեն, էլ քեզ ոչ շահ, ոչ ահ ու մահ, ոչ զենք ու զորք կհաղթեն։ Ու կռվի դաշտում շահի առաջին արին մի անգամ գովքը սիրունի, նրան իր տեսքով, հասակով ասին, չի հասնի չքնաղ հուրին Իրանի։ Ծով են աչքերը Ջավախքի դստեր, ու կորչում է մարդ նրա հայացքում։ Ճակատը ճերմակ էն ձյունից էլ դեռ, որ բարձր աբուլի գագաթն է ծածկում։ Նա է շունչ հոգին իշխան Թաթուլի, նրա սիրով է հարբած էն հսկան, նրա ժպիտն է քաջին ուժ տալիս, որ դաշտն է իջնում առյուծի նման։ Թե տիրես, մեծ շահ, դու նրա սրտին, Թաթուլն էլ անզոր կընկնի ոտքիդ տակ։ Հանգիստ կտիրես և թմուկ բերդին, որ չես կարենում էսքան ժամանակ։ Էսպես է ասել հնուց էդ մասին ֆարսի բլբուլը անմահ Ֆիրդուսին։ Ի՞նչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինեն կինն ու գինին։ Արևի նման ճակատը պայծառ, նայում է խրոխտ, կանգնած ինչպես սար։ Ո՞վ կանի նրան գետնին հավասար, թե չլինի կինն ու գինին։ Պարում է ասես կռիվ գնալիս, գետնքից վերև թռչում ման գալիս։ Ով ցած կբերի նրան թռչելիս, թե չլինին կինն ու գինին։ Թեկուզ և արար աշխարհ գան վրան, կերթա դեմ ու դեմ, տուր չի տալ իրան։ Ռուստեմ Զալն էլ չի հաղթի նրան, թե չլինին կինն ու գինին։ Ուղարկեց շահը իր թովիչ երգչին, գնա, տես, ասավ Թմկա տիրուհուն, Երգիր իմ սերը նրա առաջին, պատմիր իմ փառքը ու գանձը անհուն։ Խոստացիր նրան իմ ոսկի գահը, խոստացիր նրան ամեն-ամեն բան, ինչ կարող է խոստանալ շահը, երկրակալ շահը իր սիրած կնկան։ Ուր ահեղ կռվով չի մտնիլ արքան, հոնաղ է աշուղն իր սազի հետ։ Եվ ահա մի օր ծեր թափառական մի աղքատ աշուղ մտավ Թմկաբերդ։ Գոռում են, գոռում Թմկաձորերը, կանգնած է Թաթուլ շահի հանդիման, զարկում են, զարկվում դուշման զորքերը, արյունը հոսում է էնքրի նման։ Զարկում են, զարկվում դուշման զորքերը, արյունը հոսում է էնքրի նման, երգում է աշուղն իր շահի սերը, անհուն գանձերը ու փառքն անսահման։ Լսում է մատղաշ թմկատիրուհին և վրդովում են իր միտքը թաքուն, դավաճան գործի ամոթը խորքին և արքայական փառքն ու մեծություն։ Լսում ես դու, սիրուն տիկին, այն ազենի աննման, նայիր շահին, իրեն զորքին, աշխարհի տերն անսահման։ Մեզ պես տկար մարդ է նա էլ, սիրուններին միշտ գերի, քո ճակատին թագ է վայել, լինես շքեղ թագուհի։ Լսում է չքնաղ թմկատիրուհին գիշեր ու ցերեկ, նորից ու նորից, ու դարձավ նա լուռ, դալուկ մտախոհ, ու քունը փախավ սիրուն աչքերից։ Դարձավ իր կռվից իշխան Թաթուլ, դարձավ հաղթական իրեն զորքի հետ, սրբեց, պատյանը դրավ կերթուրը, ցնծության ձայնից դողաց Թմկաբերդ։ Խնջույք է սարքել թմկատիրուհին, ցերեկ է արել խավար գիշերը, հեղեղի նման հոսում է գինին, ու քեֆ է անում Ջավախքի տերը։ Պտուտ է գալիս չքնաղ տիրուհին, անցնում է, հսկում սեղաներն ամեն, հորդորում, խնդրում, որ ուրախ լինեն, որ լիքն ու առատ բաժակներ քամեն։ Հապա լցրեք, իմ քաջ հյուրեր, բաժակներդ լիուլի, խմեք, Աստված կտրուկ անի թուրը իմ քաջ Թաթուլի։ Հեյ, Տեր Աստված, կտրուկ անի թուրը մեր քաջ իշխանի, նրա շուքը միշտ հանապազ, մեր գլխիցը անպակաս։ Ու թնդում է թմուկ բերդը էն աղմուկից խնդության, որոտում են տաղն ու երգը, գոռ ձայներով հաղթական։ Էն մթին ամպից արծիվն է իջնում, սարի արծիվը շեշտակի թափով։ Էն Թմկաբերդից Թաթուլն է իջնում, թշնամու հոգին լցնում սարսուռով։ Էն Թմկաձորում սև ամպն է գոռում, էն շանթն է ճայթում, էնպես ահարկու։ Էն Թմկաձորում Թաթուլն է կռվում, էն թուրն է շաչում, էնպես ահարկու։ Ինչ սարի արծիվ կհասնի քաջին, ինչ շահ կկանգնի նրա առաջին։ Ու չի դադարում երգի հետ վարար Կախեթի գինին խելագար հոսել, խմում են տիկնոջ թանկ կյանքի համար, որ էն ժայռերին ծաղիկ է բուսել։ Խմում են կռվող քաջերի փառքին, որ կռվի դաշտում կյանք չեն խնայում, և ընկածների սուրբ հիշատակին, որ երկնքից են այժմ իրենց նայում։ Պտուտ է գալի ծաղիկ տիրուհին, անցնում է, հսկում սեղաններն ամեն, հորդորում, խնդրում, որ ուրախ լինեն, որ լիքն ու առատ բաժակներ քամեն։ Ով տիրուհի, Աստված վկա, էլ չենք կարող մենք խմել, էլ ուժ չկա, էլ տեղ չկա, շատ ենք խմել ու հոգնել։ Ու հանգչում է թմուկ բերդը, պապանձվում է ու մարում, հարբած հոգնած տերն ու զորքը մրափում են խավարում։ Լուռ ու խավարչտին կամարների տակ, հոգնած ու քնած բազմության վրով, թռչում են, թռչում սև չարագուշակ, երազներն ահեղ անվերջ խմբերով։ Երազ է տեսնում Թաթուլ իշխանը, որ վիշապ օձը եկել է, ահա, եկել, փաթաթվել, իր բերդը պատել, գլուխը դրել ետ պոչի վրա։ Ու բարձրացնում է հրեշն ահռելի, իրեն գլուխը բարձրացնում է վեր, բարձրացնում մինչև բարձունքը բերդի, մինչև Թաթուլի պալատն ու տներ։ Պառկած է իբրև Թաթուլ իշխանը, նազելի կնոջ գլուխն իր կրծքին, ու իբրև ասում է. «Վեր կաց, իմ հրեշտակ, թող որ սպանեմ ես էդ հրեշին»։ Էսպես է ասում Թաթուլ իշխանը, ու զարհուրանքով տեսնում է հանկարծ իրեն սիրելի կնոջ գլխի տեղ օձի գլուխն է կրծքին ծանրացած։ Էй, հսկեցեք, ի՞նչ եք քնում, քաջ զինվորներ Թաթուլի, ո՞վ է, տեսեք, տանջում մտնում, քուն չի աչքին մոտ գալիս։ Չլինի՞ թե հաղթահարված, ճարը կտրած թշնամին, դավ է դնում մութն ու մեռած կեսգիշերվա էս ժամին։ Վեր կացեք, վեր, ամբողջ գիշեր մարդ է գնում ու գալիս։ Հեյ, զարթնեցեք, առյուծ քաջեր, պահապաններ Թաթուլի։ Վեր կացեք, վեր, հարբեցրել է իր հաղթական հյուրերին, բաց է անում դուռն ու դարպաս ձեր դավաճան տիրուհին։ Դավ, դավ, ելեք, կոչնակ, պահնակ, զենք առեք շուտ, ձի հեծեք, ձի, ճռնչում են, դղրդում են դարպասները երկաթի։ Բաց արավ ցերեկն իր աչքը պայծառ, աշխարհի վրա, Ջավախքի վրա, ավերակ բերդին սև ամպի նման, ծուխն ու թշնամին չոքել են, ահա։ Հաղթության փառքով ու գինով հարբած, քնած են բերդի և զորքերն և տեր, ու հավիտյան էլ մնացին քնած, դավին անտեղյակ, ցավին անտեղյակ։ Նստած է շահը, նրա առաջին, ահա իրիկվա քեֆի սեղանը, նայում է շահը անտեր գահույքին, մտքովն անցնում է աշխարհի բան։ Աշխարհում հաստատ չկա ոչ մի բան, ու մի հավատալ երբեք ոչ մեկին, ոչ բախտի, փառքի, ոչ մեծ հաղթության, ոչ սիրած կնկա տված բաժակին։ Ու լի դառնությամբ հարցնում է նա, դալուկ մարմարիոն թմկա տիրուհուն. Պատասխան տուր ինձ, մատնիչ սևաչյա, միթե Թաթուլը քաջ չէր ու սիրուն։ Քաջ էր ու սիրուն, քեզնից առավել, մի բարձր ու ազնիվ տղամարդ էր նա, կնոջ մատնությամբ ամրոց չէր առել, չէր եղել կյանքում երբեք խաբեբա։ Էսպես տիկինը տվավ պատասխան, անհուն ցասումից մռնչաց շահը։ Հեյ, դահիճ, գոռաց գազանի նման, դահիճը իսկույն մտավ սրահը։ Դահիճն եկավ ոտից գլուխ կարմիր հագած ու արյուն, ու դուրս տարան իր պալատից թմկա չքնաղ տիրուհուն։ Տարան անտառ էն ժեռ քարից, որ կանգնած է մինչ այսօր, էն ահավոր քարի ծերից գլորեցին դեպի ձոր։ Գել ու աղվես եկան հանդից, ագահ սիրտը լափեցին, ձին ու անգղ իջան ամպից, սև աչերը հանեցին։ Անցավ անտես ու աննման էն սիրունը աշխարհից, ինչպես ծաղիկն անցավ գարնան, որ չի ծաղկիլ էլ նորից։ Անցավ զալումն էն մեծ արքան, իրեն փառքով ու զորքով, անցավ Թաթուլն էն հաղթական, ու իր քաջերն էն կարգով։ Ու նրանցից մենակ անմեռ էս զրույցը հասավ մեզ, որ մեզանից հետո էլ դեռ պետք է խոսվի միշտ էսպես։ Հեյ, պարոններ, ականջ արեք, թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուժ դրեք իմ խաղին։ Ամենքս էսպես հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչ օրից, հերթով գալիս անց ենք կենում էս անցավոր աշխարհից։ Անց ենք կենում, միայն անմահ գործն է խոսվում, լավ ու վատ։ Ախ, երանի, ով մարդ կգա ու մարդ կերթա անարատ։